Abushimega bidelas yetichaskenas vor amerigay miatsyal nahantnere haygagani pari luis Pari Luis, սիրներ մի անգամ եւս ասեմ ցեզի, որ այս երկու բարերը հայկական ինքնության մեջ շատ կարեւոր է եւ երբեք ես ցեզի բարի արավոտ, այսինքն կամ մաքուր հայերենով good morning չեմ ասում։ Այլ ցանկանում եմ, որ իրականչունիդ լակ բարի եւ իրականչունիդ լուսավորված լացեր ուղերները եւ ոչ թե այդ խավարի մեջ որ ապրում ենք եւ ստրուգի նման բարձրապես հետևում ենք անինչ որ ուրիշի գոմե ընդունված է եւ մենք բարձրապես ձարանեթանանք այդ բոլորին ինչպես գիտեք արդեն 18 տարի է ինչ ցեզի հետ իրական ճուր օր ժամանակ տատրազեի այլ ուրիշ կորզերով սպահված բայց միշտ Ձեզի ներգայացուցած եմ իման փոթ ծրակիներս եւ երբեք չեմ վախծած որ օրին մեկը ցեզ մեծ ոյ մեկը բիդի ընթորնագե իմ կորդունեությունը քանի որ ընդանուրին անհասանելի է եւ անհասկանալի է թե ինչ ես կգադարեմ եւ նայեցեք քանի որ իմ գադարածից մեջ մեծ եգամուտ չի գա ուրեմն նույն Ստեփանին գադարածեն 10-20 հոգի չլար բայց հետաքրական է որ անինչ որ ես դարիներ առաջ գսեմ դարիներ յետ կսկսեմ մարտիկ իրենքս էլ Եվ այդ ժամանակին ես բարձրապես ժպիտի երեսիս գսեմ կարողացա մարդուց մտածելակերպը փոխել։ Ուրեմն ինչպես որ գիտեք, աշխարհը կվավերագրեմ, չէ՞, իր այսօրվա եւ ոչ թե հայինը կվավերագրեմ, այլ հայկականը երկրակունքի վրա կվավերագրեմ։ Այս չափտարի ասուր մասին խոսած եմ, այս հերադեսիլով համագարկիչներու միջոցով իմեյլներ ուղարկած եմ մարդկանց Los Angeles-ի գազմագերբությունները անխդիր ամենակիրեն ինչ կնեմ, բայց ոյ մեկ գազմագերբություն չի ուզել աչակցել եւ տիպիկ հայկական, տիպուկ հայկական այդ որոշ տվյալները կա։ Նախ քանի որ իրենց նախաձեռնությունը չի, երկրորդ քանի որ ես ոյ մեկ ծրակիրի սկիզբը աստուծո անունը չեմ դրած, իսկ երրորդ ով է որ Ստեփանը ասանք փամբինն է։ Եվ այդ սոները ընդհանրապես գիտեք մեր քաղթոջախի մեջի այդ մտավորականությունն է իսկապես հեդուկ մտնող մարդիկ են իրենց քոյությունը ապահովելու համար պետք է որ հեդուկներ մտնան այսինքն հեդուկ մտավոր այսինքն ատկանները որ կան ներվեցակ ներվեցեք վնաս չունի ուրեմն սեներ եթե բադահեր որ օրինակի համար լոս անջելեսի մեջի այդ բարձրակույն գրթության հաստատության ներուի Ամբյոններից մեկը, այսինքն կապաներից մեկը ներգրավածներ հայերը անպայման գծապարեին եւ գտնունեին։ Բայց քանի որ Ստեփան Պարտամյանն ղարեվորություն ունի իրենց կյանքի մեջ, բայց իրենց թորնիկները պիտի դեսնեն այդ բոլոր ղարեվորությունը։ Ինչպես որ գիտեք, ապրիլի 24-ին հրադարագեցի Partam All Things Armenian, թեր մինչեւ այսօր մեր խելացի ասկի մեծամասնությունը կապարչունի ինչ եմ գդարում։ Քանի որ ինքնուրույն կարողություն ունին լսելու, ըմբռնելու, վերլուծելու եւ հետո արդահայտվելու։ Նույնիսկ այսինքն աս Լոս Անջելեսի մեջի ոչ մեկը չասեց, որ Ստեփան ասկադարածը ինչ է։ Ինչու համար կգադարես։ Բայց օրինակ համար, եթե բադայեր որ Արևմտյան Հայաստանի գործընծուցած քյուղերու մասին նույն ծրակիրը գադարեի, կամ Հայաստանի դեսարժան վայրերու մասին եւ Ջամփորդության չեմ գիտեր ինչ հերավոր այս հողերի վրա մարդու ցանկությունը քանի որ ինքը դգար է այդ հասկացողությունը թե ինչ է հայրենիքը եւ գսկսի քնահատել բայց եւ որ ասում եմ ցեր երգիրի նայեցեք ցեզ մեն իրականչուրը որ դիտում եք այս ծրակիրը գենտանի այս վարյանին ամերիկացիներ եք դուք ամենիդ շադևնիդ հայկական ցակում ունիք Շադևնի գիսա հայկական ցակում ունի, բայց դուք ամերիկացիներ եք։ Ամերիկայի բամությունը
Եվ ամերիկայի պատմության մեջի հայկական դվյալները ով պիտի կրեատոր մասին կամ ով հետաքրքրված է, ոչ ոք UCLA-ի հայոց պատմության, USC-ի նոր RT-ի հայոց պատմության երկու ամբյոններուն ջիվերնունա չէ։ Ուր մնաց Brooklyn, Harvard, Yevalen, ամերիկայի մեջ 10-ին ավելի այդ տեսակի աստիճաններ կա։ Թեր գետրոնացած են, նայեցեք RT-ի պատմությունը սեն եւ գետրոնացած են 300 տարի առաջ, 200 տարի առաջ, ասինչ հայկական շրջան է, կամ ամենին կարևորը ցեղասպանության ժամանակ ասինչ հայկական քյուղը, որ այսօր գոյություն չունի։ Եվ գգետրոնան, գգետրոնան։ Մեզ մեջ շատերը գխոսինք մեզ, մենք որ աշխարհի վրա գիտություն ունեինք, ուրիշները չունեին։ Իսկ մենք անոնց ոյ մեկ փաստը դժվար որ կնանք մեր սեփական ոյ մեկ բարձրակույն գրթության գաջարներեն կամ ինստիտուտներից մեջ։ Եվ ինչու՞, քանի որ անանք փանյուրը չենք հավատար։ Մենք հետուկ կմտնանք այդ մարդու, որ դրամ ունի եւ գսի ասիկա պիտի կդարեք։ Այդ մարդուն դրամ ունեցողին ասե որ ասիկա պիտի կդարեք, ինչ կարեւոր է։ Լեզուն երդասարտություն կա, որ հոյակապ քաղաքավարներ ունին, ոյ մեկը չաչակցիր, բացի եթե այդ երդասարտը թքած ունեցած լա հայ քաղաքին վրա, քացած ուրիշ քաղտոջախի մեջ, ուրիշ ասկերի քաղտոջախի մեջ համբավը ստացած եւ հետո հանգարձակի իրականչուր հայ նրա ինչ որ է, երաժիշտ է, լուսանգարիչ է, ֆիլմ արդատրող է, թադերակիր է, եթե օդարի մեջ մի բան գդարած է, Ոդեն գայս զապարություններով գողջենք եւ գնդունինք իրենց այս բոլոր հայ ասկի օկուդը։ Դեսակ որչապ դկետ ժողովուրդ են։ Իսկ այսօր մեր քաղտոջախի մեջ երդասարտություն մգա, որ շատ ավելի կարողություն ունենա եւ որ մեր այս ասկը օժանդակե իրեն։ Նայեցեք, իմ ջիվերուն է, ես կադարում եմ ամեն ինչ, ամեն մարդ ինձ նման ուժեղ չէ։ Մոտ 10 տարի գլաս կորձին վրան եմ եւ արդեն ապրի 24-ին եւ որ այս կորձիկին վրան հրադարակվեցավ։ Հիմա կսպասեմ, որ Android-ին վրան ալա։ Մի 4000 դոլար պետք չունեմ, ծեր դրամներով արիգնեմ, ասկիրկերեն կգնեք եւ գնեմ։ Չեմ եւտար Կարաբիան, չեմ եւտար հայկական նավերի վրա դղան անակփաներ գնեմ, ադուր կվճարեմ եւ գնեմ, որ ծեր թորնիկները վայլեն հայկական ինքնությունը եւ 2700 թվականին Ամերիկայի մեջ հայկականները կամ երկրակունտի վրայի հայկականները իմանանք։ Արդյունական ծանոթությունները իդ կվերաթարնամ եւ ցեզի կներգայացնեմ մեր այս խելացի ասկի անուշաթիր լալու իրավիճակը։ Փարի լույս։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6 օր, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge Central Optometry Kentron nu Board Certified Aknabush Sona Siryunyan-ը առաջարկում են ակնաբուժական ծառայությունների լայն ցանկ։ Այդ թվում աչքի ընդհանուր քննություն, ակնային հիվանդությունների ախտորոշում եւ բուժում։ Աչքերի չորության բուժման համար այստեղ կիրառվում է շրջանում միակը հանդիսացող Lipi Flow բարձրորակ սարքավորում։ Մանկական ակնաբուժական ծառայություններ եւ այլն։ Central Optometry-ն առաջարկում է նաեւ contact lens-երի եւ հայտնի պիտակների օպտիկական ակնոցների լայն ընտրանի։ Central Optometry Կյանքին նայեք առողջ եւ գեղեցիկ աչքերով։ Եվ այսպես ովսիներ, հիշում եք ցեզի պատմությունը պատմեցի, որ 89-ամյա Էմիկ Ավակյանը Բոստոնի մեջ քացի նկարահանեցի եւ երկու ամիս հետո մարդը մահացավ։
որ աշխարի մարդկության, այսինքն 7 բիլիոն հոգի, որ երկրակունքի վրա գաբրի, այդ մարդու ստեղծագործությունները օգտագործում են։ Եվ նույնիսկ Բոստոնի շրջանի մարդիկ իր մասին չէին գիտե, որ իրենց քիթին դագն է։ Բայց մի կողմեն օրինակի համար միլիոնավոր դոլարներ կծախսվի կամ Թրամփ հավաք կլա 400 վերաբրողներու դաժան բակմությունները վավերագրվեցավ 50 տարի առաջ, վերջերս փոխանցվեցավ USC-ի հադուկ այդ Ստիվեն Սիլբերգի կողմի 20 տարի առաջ Թրամփ դված է և սիրասպանություններու մասի այդ ինստիտուտին, և հիմա Թրամփը հավաքվի, որ նորեն փոխանցվի։ Բասն ինչի՞, քանի որ բոլոր գրտական օջախները կարողություն ունենան, որ այդ քրատարանի մեջ են դեսնեն, ինչպես մեր մայրերը եւ մեծ մայրերը բռնապարվեցան, եւ հետո զափարենք, որ նայցեք բահբանեցինք այս բոլորը։ Իհարկե, հիշում եք Վարդան Մամիգոնյանի բամուչունները, բալսիգը սպրած ի ցախու աճ, ինչու այդ ժամանակ բռնապարություններ չեղավ։ Հիշում եք, որ արաբները հարցագեցին Հայաստանի վրա, հիշում եք, որ հռոմայացիները հարցագեցին, բարսիկները հարցագեցին, իրականչուր պատրաստ իր մեջ ունի այդ բոլորը, բայց չես կենար այդ դաժան բամուչունների վրա, այլ կփորձես անինչ որ որբեր եկավ, ապրեցավ, հաջողեցավ եւ առաջ գնաց։ Ես շատ լավ գիշեմ, եւ որ Բոստոն գացի, բարդքի տրամարի մեգեմը, որ կարողանամ երթամ, չունեի փող, որ Բոստոն երթա յադուր համար։ Բայց մեջես հսկացում մը գար, որ այդ մարդուն պետք է 2 տարի է իր հերախոսի համար ունեի, բայց նյութականը չի գար, քանի ուրիշ ծախսեր գային։ Բայց հիմա դուք որ քրիստոնյա եք, միցեք Աստված այդ ուժը դավ քեզի եւ ղրգեց։ Ոչ, ես էի եկացի մեգեմսի, որ ինձ աշճապ տրամ բարդուր, որ եւտամ նգարեմ եւ յետքամ, որ մե յետքը ես արդեն Եվրոպա գացի, որ վավերագրեմ Եվրոպայի մեջի հայկականը, եւ արդեն այդ մարդը մահացավ։ Ուր է մեր սիրելի հայ ասկի այդ բոլոր գազմագերբությունները, որ նոր մտածելակերպի անցնենք։ Մենք ցեղասպանություն, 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 գլխուս վրա ցեղասպանություն։ Անցավ, ավչև նայեցեք, միան ուժերն է, որ գնա դիրաբեդել եւ իր խոսքը առաջ տանել։ Բայց հետո գնանք ցեղասպանություն, ցեղասպանություն, ո՞վ է մեկ հետաքրքրված չէ ցեզմով։ Նայեցեք այսօր Կալիֆոռնիա նահանգի նանքի գոմեն վավերացվեցավ եւ ընդունվեցավ Արցախի գարավարությունը իբր գարավարություն, թրական փամն է, վաղը մորցվի, բայց թերասպանությունը պիտի հիշվի։ Քալդարի ապրի 24-ին ավելի մեծ ցույցերով պիտի մասնակցենք եւ բայկար-բայկար մինչեւ վերջ պիտի բորանք։ Երևակայեցեք, երևակայեցեք, որ ապրի 24-ին ձեր խաղունները չփագեիք եւ աշխատեիք, եւ ամենից ծեր ծախսերը հանած շահը նվիրեիք մի հիմնադրամի, որ գգադարե կորձունեություն երկրակունթի վրա հայկական մշակույթը դարածելու։ Նյու Յորքի ասինչ Փարադոնին հայկական գրբակ, Թրամը գեվթա դեղ ներկայացություն, եւ ոչ թե անաբադի արևյեր կերկեցվի, այլ իսկական հայկական երաշխություն, եւ ոչ թե ես կուղի մետին չիմքիդի, այլ հայկական քերչական երաշխություն։ Չինաստանի մեջ գա մի համագարկիչներու նվիրված մի ժողով ներկա կտնվիլ այդտեղ եւ հայկական դարբերակները ներկայացնեն։ Քանի որ երկրակունթը գհարաշտիմե, մենք չենք կներ ամենդեղ եթե ցեղասպանության մասին խոսիլ, հարկանքը ցեղասպանության։ Նայեցեք, դուք Հիսուսի նույնիսկ թաղումը դարի մեկ անգամ եք կատարում, չէ՞, եւ չեք բնդում ամեն օր, որ տեսնեք Հիսուս մերավ։ Հա, մարդիկ կան ասում են Հիսուս քեզ համար մերավ, բայց եւ որ դրական փամն է, եւ մարդուց ներկայացնեք, գիշեք այդ կաղապարը, որ ցեզի դվի ապրիլ 24-ին նվեր փոխանցեք ոչ թե իրարու, այլ օդարներին։ Ապրիլ 24-ին ջամփու մեջի այդ անդունին եւ տալ իրեն ճաշ մտալ, անդունին ճաշ կուտաս, փորը մեզ եղած մարդուն քիրք մտուր հայության մասին։ Նախ չի գա, այդ քիրկերը չի գան, 4-500 էշնոց քիրկեր գան, բայց 15-20 էշնոց համարոտ բզդիկ, շատ քերեցիկ դված, գունավորն, պատկերազարդ բան փոխանցես, թե ովքեր են հայերը, եւ ինչպես հայերը այդ մարդու յանքի մեջ տարբերություն գնե։ Վաղը մի զարմանակ 5 տարի են, եթե սկսին հայկական գազմագերությունները ասսազները սնել,
ուշ լինի, բայց նուշ լինի։ Ուրեմն, պետք է նախ մենք ընտրատավնանք, որ մարդ Արարածը իր եսը ունի։ Մենք այդ մարդուն կարողանանք մեր կողմ բերելու, իր եսին պիտի նվիրենք, պիտի փոխանցենք ամեն ինչ։ Իսկ այսօր մենք ինչ կնենք։ Դուք բարդավորված եք մեզի մտիկնելու, քանի որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք։ Դուք բարդավորված եք մեզի մտիկնելու, քանի որ մենք աշխարհի ամենահին ժողովուրդն ենք։ Ո՞ր է ձեր դվյալները։ Ամերիկայի մեջ միան թե Ստեփան Պարտամյանը քիրք ունի, որ գսե ինչպես հայերը Ամերիկային ավելի կյանք ժողովուրդ, ապրելակերպ, օգտակար եղած են, անհատական կենի վրա, ոչ թե հավաքական։ Նույնիսկ իրականչուր եկեղեցի իր շրջանի անդունիներուն չոքներ, ինչ իմաստ ունի իրենց գոյությունը։ Բայց նայեցեք, ինչի՞ եմ ակվոյ մեկ կազմակերպություն չի ասա, Ստեփան, ասա մենք որ ձերդ որ գնես, ինչպես կնանք մենք օգտակար լինենք։ Գիտեք ինչու՞, քանի որ գվախնան դրամ ծախսելու։ Բայց երբ որ պիտի գադարեն այս կազմակերպության, այս կազմակերպության 30-ամյակը, 50-ամյակը, 60-ամյակը, ամենագեղեցիկ ձաղգեբսակները գտնեն սեղանների վրա եւ մեծ գումարներ գտան, քանի դիգինները այդպես ուզեցին, պետք է ասան լադան գլա։ Բայց ինչ որ է նայեցեք, հիմա կինեմ մի քանի հիմարներ գա ծաղկոմ նստոններ, մի դեսքսի գսելու, ա, ինքը իր հարցերը գուզե գոր առաջտանի, կավելսի, ես գադարում եմ, դուք չեք կարող օգնել ինձի, անկարող եք օգնելու, դուք ծաղկոմի նստոները, աչկոմի նստոները արդեն օգնում են։ Գիտեմ, զանգարում եք, բայց հիմա չէ, քիչ մի սպասեցեք, կզանգեմ ձեզի հետ, ծրագիրեմ վերջը։ Արևտական ծանոթության ամին չաբեսի հետ, ձեզի կասեմ բարի լույս։ Հաճելի լրացում ձեր ճաշասեղանի համար, Գարունը ներկայացնում է բարձրորակ բուլղարական ֆետա պանիրը, պատրաստված թարմ եւ անարատ ոչխարի կաթից։ Բնական եւ նրբատեսակ սերուցքի համը մշտապես կմնա ձեր ընտանիքի ճաշացանկում։ Գարուն բուլղարական ֆետա պանիր, գարնանային շունչը ձեր սեղանին։ Գարուն, համեղության անուն։ Բովարդիա Բանկետ Հալ, շքեղ վերակառուցված խնջույքների սրահ 250 հոգու համար։ Ընդարձակ պարհրապարակ, գուններ լուսավորում, համեղ ճաշեր, ընտիր խմիչքներ եւ ժամանցի սենյակ երեխաների համար։ Գրանցեք ձեր հաջորդ առիթը այս սրահում։LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով, $399 գումարած արձանագրության պետական վճարումը։ Bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Blue Eyes Optometry. Օգտվեք մեր հատուկ զեղչերից։ 2 հատ օպտիկական ակնոցների համար վճարեք ընդամենը $79.99։ Ցանկացած արևային ակնոց գնեք արժեքից $100 զեղչով։ Ստուգեք ձեր տեսողությունը վճարելով ընդամենը $59։ Պատվիրեք ու ստացեք ձեր ակնոցները 1 ժամվա ընթացքում։ Blue Eyes. Լավագույն սպասարկում, պրոֆեսիոնալ անձնակազմ եւ մեծ ընտրանի։ Blue Eyes. Chrome Hearts ընկերության բացառիկ ներկայացուցիչ։ 818-507-6100 Ուրեմն այսպեսով սիրեներ, ահավասիկ այսօրվա զրույցը բարձրապես անգերց արդահայտություն է իրարու հանդեպ եւ հայ ազգի մտած ելագերվին։ Հիմա ես ցեզ մի յուրաքանչյուրի ասեցի, որ ապրիլ 24-ին արդեն հրատարակվեցավ iPhone-ի համար Part-Time All Things Armenian, որ ցեր շրջապատույտների ընթացքին, եթե հայկականը փնտրեք, եթե հետաքրքրված եք հայկականով, կարող եք իմանալ ուր է եւ ցեր գեցած վայրեն որ չափ հեռու է։ Իհարկե, այս կորձը ընթացքի մեջ է, քանի որ մինակս կգադարեմ, ժամանակ կամ ունի, բայց այսօրվանե կարող եք ադիգա արդեն ընդգրկել ցեր հեռախոսների մեջը։ Ինչպես որոշի մի քանի ամիսեն Android-ի վրա այդ մեգա կներկայացվի եւ այդ ժամանակ արդեն կսկսեմ ավելի մեծ աղմուկ անել։
Այսօրվա դվյաներով 494 անց, ասում ենց հայկական քաղտ ոջախի մեջ, մի անթե iPhone ունին, հայերը iPhone-ի չեն այդ, նախ թրամ չունին, որ iPhone ունենան հայերը, և անոնց ավոր ունին է, անոնց մեր 400, մոտ 500 ես ենք, մարդիկ արդեն ընդգրկած են ծրակիրը։ Ինչու ավելի չէ, ինչպես որ ցեզիկի չաճեցի, քանի որ նախ եւ որ հրադարագեցի, աղոտկով չի հրադարագեցի, չորտնեցի եւ աստված արգելեց մարդոց, երկրորդը բարձրակույն գրթությամբ ինստիտուտի կամ գաջարի գոմե հովանավորված չէ, իսկ երրորդ անձնավորությունը, որ հրադարագե, ասկային բարերարտ չէ։ Եթե ըլլար, որ Ստեփան Պարտամյանը ասկային բարերարտ է, ասենք թե 5000 ըստ կազմակերպության, 5000 ըստ կազմակերպության, 10000 ըստ կազմակերպության, 50000 ըստ կազմակերպության, արդեն 3-4 ադենես նմանացած բոլոր ոչխար կազմակերպությունները հետույքդ կմտնան, որ իրենք հաստանան իրենց 4-5000-ը, եւ եթե ընդուն իսկապես փսխես, այդ փսխունքը գառնեն եւ գներգացնեն հանրության, նայեցեք, մեր ասկային բարերարը հավասիկ փսխունքը նվիրեց հայ ժողովուրդին։ Իսկ ժողովուրդը, քանի որ սրա բագասը ունի, եւ չի կարող վերլուծել եւ դեսնեն, բարձրապես կհետևի։ Ուրեմն սեներ, Ստեփան Պարտամյանը նվիրում է ցեզ մեր յուրաքանչյուրին մի նվեր, որ ցեր ժամանակների աշմիական չափանիշով բավական հարաշտիմած նվեր մնի, բայց հայի մտածելակերպով դուք բավական հետամնացեք ցեր ժամանակին, չէ՞, մի 50 տարի հետո կանտրատամնակ, թե ինչ էր այսօրվա այս Աբիլամսվա իմ նվերը ցեզի։ Եվ ծրի ապարես եներ, փող չեմ ուզեր գործես մեն, ես ցեզի նվեր գուդամ, ծեր տրամով չէ, որ ցեզի գուդամ, իմ տրամովս է, որ ցեզի նվեր գուդամ, բայց մնացեք աբուշ, մնացեք անուշաթիր, մնացեք աստուծո օրհնված զավակները, եւ անպայման տրախտի մեջը part-time holding Armenian գնագոկտակորձը, քանի տրախտի մեջը, որ երթակ iPhone-ի միշտ երկու դարվա ավելի առաջվանները հոդեն հետո գուկամեզի կամ Android-ի, եւ ծրախտի մեջը ծեր հայկական ինքնությունը գտնակ տեսնե։ Ուրեմն, հիմնական հարցը հայ ժողովրդին, ա ինչու չենք հարաշտիմել մենք իբրաստ, քանի որ գետրոնացած ենք հին փտած, մեխած, ուրիշին գերածը փսխածը արած, եւ ադիգան ներգրացնենք իբր հայկականը։ Ես քուղի մատին չիմ քիդի, ծափարություն սայատնովան չլար, աշխարը մշակույթ չեր ունենար, ասենք հիմարներ, հիմար արդահայտություններ եկան, չէ՞։ Բարոն ասինչ, ասինչան ասկային բարերար, նայեցեք, ինչ լավ կորս կգադարե։ Մարդը յանքի մեջ հայկական մշակույթի քաղապար չունի, բայց աշխատերը փող սարկերը, վարգանական ոչխավներու ղեկավարները կսկսին, այո, պետք է իրեն ասկային ղեկավար դարձնեն, եւ ինքը, քանի որ Թրամփ շահած է, ուրեմն ինքը գտնա մեր ասկ ղեկավարը։ Այսօր եկեղեցին մինչև բարձ գազմագերու հայրենակցական գազմագերությունը այդ սկզբունքի վրա է։ Իսկ երդասարտություն, որ մեծ կարողություններ ունի, ոչ թե երդասարտություն, որ գրկնում է այդ հիմարների նույն էշությունները, նրանց միանտարիտ կդվի, իսկ այդ երդասարտները, որ աշմիական մտածելակերպով եւ նոր հեղաշրջում, նոր հեղափոխություն կնեն ներկայացնել աշմիական դվյալներով, նրանց հերու կբահեն։ Այսօրվա իմ ծրագրի խոսքը իմ մասին չէ, սիրեներ, այդ բոլոր երդասարտությունը, որ այսօր հերացած են հայկական ինքնության եւ հերացած են հայկական քաղտոջախեն, եւ շատ ավելի բարձունքների հասած են, եւ չեն ուզեր հայրու հետ կորձ ունենալ։ Հանգարձակի օրի մեկը, մեկը գիտնա, գիտեք, ասինչ լրատվական հաստատության փող տնօրենը հայ է, երթանք հետույքը լեզինք։ Մենք սիրում ենք, հայերը սիրում են։ Ներվեցակ, այդ ճշմարտությունը ինչու կներվեք, գիտեմ, մի ձանգարեք եւ աբուշ-աբուշ խոսիկ, բայց չունի, վարժված եմ ձեր աբուշություններին, այսինքն անուշադրության արդահայտությունները։ Ուրեմն, նայեցեք, իմեյլը սոն է, հեռախոսը համարը սոն է, ձանգեցեք, խոսենք իրար հետ։ Ծրակիներում մեջը չէ, ծրակիներում մեջը ամիսի մի անգամ ձեզ իրավունք պիտամ, բայց ատքի թուր, զանգեցեք, մտահոգեք, ես համ մտահոգ եմ, թուգա մտահոգեք, իմ ցևս չեք հավնիր, քանի որ ցեր մտածելակերպը քարագուսի դուփի մեջ է, իսկ իմս գլորակի մեջ է, այսինքն շատ ավելի սահուն գտարնա, իսկ ցերինը
բադե բատ բիծարնվի եւ յետ վերաթարնա նույն դեղը մնա։ Ինչ որ է, թեր շատ կուզենք մենք հայերս աշխարհի չափանիշով հարաշտի մենք, բայց վեճո, եւ որ մենք կայինք, ուրիշները չի գային, այսօր ուրիշները գան, իսկ մենք չգանք։ Ուրեմն աշխատանք տանիք, որ գոյություն ունենանք։ Նվազագույնը բարդականենք մեր աբակա սերունդին, ոչ թե նույն էշությունը, որ մեզի փոխանցեցին մեր անցյալի սերունդը։ Ճշմարտությունը ասենք իրենց։ Երդասապներու ուժը, այդ 19, 20, 21, 22 տարեկան, մենք մսխում ենք իզուր բաների վրա։ Ավելի լավ ծևերը կա օգտագործել անոնց։ Ես հիմա 51 տարեկան մարմինս արդեն հոգնած է, բայց 19-20 տարեկանի մարմին շատ ավելի լավ էր։ Եվ առողջ մարմին, առողջ միտ հասկացողություն ունի մենք, չէ՞։ Բայց դժպարտապար այսօր ո՞ի մեգա դիերդասատության նույն բան։ Այո, զավակս, քնա, աս ինչ կազմագերբություն, աս ինչ կազմագերբություն։ Մեկը քեզի ուղեղդ կլվա, մյուսը քեզի կլբանդ կլվա, բայց քնա, հայ մնաթուն։ Բայց չեն գիտեր, որ այսօր հայ մնալը այդ կազմագերբություններով պատճառով չէ։ Թեգուս հայկական վարժարանը հայ չի կարողանում արդատրել։ Ժամանակները փոխվել են։ Թերևս հադուկ հանցնախում կոկովի պետք է կա եւ մտածեն ինչն է աժմիական ցևը հային հայ բահելու։ Ես իմ գարձիկներս շատ ոնց եմ տված, բայց ո՞ւ է մեկը չուզեր ընդունի լադունք, քանի գիտեմ, որ իմը շիդագ է եւ իրենց մնացած ցևը սխալի։ Մի անդրամով գա այդ մարդուն հայ դարձնելու։ Եթե թուն ծնած ես, մարդ ես ծնած, եւ երբ որ թուն քեզի հայ ես ասկում, քո ընդրությունն է այդ մեկը։ Իսկ նրանք ո՞ չեն ասկում, աշխարհի ամենահին ժողովուրդը հայերն են, աշխարհի ամենահին կորձը բորնիկությունն է, դրամով հայ գտնանք դարձնել։ Քան թե դարին 25 միլիոն դոլար մսխենք հայկական վարժարաններու եւ 50 հատ աշակերտ կա, որ հայերեն գխոսի։ Իսկ մնացած 4900 բարապ դրամ ծախսված։ Մտածեցեք, 18 տարի առաջվա այդ խաղը համագարկիչի մեջը, Մազարատին, Ֆերարին եւ Լամբորգինին արեմտյան Հայաստանի մեջը, որ երեխան կքշե եւ գահախտի, բայց չի գնար առաջ եւ տալ, մինչեւ որ հայոց պատմության դվյաներեն պատասխան մտա, ավելի արագ իրեն հայ դարձնեն, քան թե որ 12 տարի հայկական վարժարան ելտա։ Այսօրվա նյութերս ամենը խառնեցի իրարու, նայեմ որ մեկը պիտի հասկանաք։ Հասկացողներուն միլիոնավոր բարելույսեր, չհասկացողին, քանի որ հայ եմ եւ թուն հայ ես, իմ գոմես քեզի մեկ հատ բարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Paris, Louis.